Ժորժան, բարի լույս, մենք բարեհաջող մտանք Եվրոպա։ Ավելի կոնկրետ, մենք հիմա ուրեմն Լեհաստանի Բելաստոկ քաղաքում ենք։ Սահմանից մի 30-40 կիլոմետր է հեռու։ Ուզում եմ խոսալ մի քիչ այդ սահմանը անցնելու պահը։ Դերեք վիդեոներ եմ տեղադրել սահմանը անցնելու վերաբերյալ, բայց չգիտեմ ինչու այդ կադրն ու ձայնը խառնել է իրար։ Երևի Facebook-ի այդ խնդիրներից է, որովհետև ցերեկվակում մի թեթևելի Facebook-ը տվեց խնդիրներ, չէի կարող վիդեոներ զագրուսկա անել։ Ուրեմն առաջի հարցներ, որ մի քիչ կուրիոս սիտուացիա եղավ այդ բելառուսական սահմանը անցնելուց։ Դե ինչպես միշտ կանգնած ենք այդ Զելյոնի կարիդորում, մեր հերթը մոտեցավ, եկանք, տվեցինք թղթերը տամոժնիկներին, մեկ էլ այն կողմից մի հատ երիտասարդ պագրանիշնիկ էր, երևի 20-25 տարեկան, վազելով եկավ, մեզ ասում է, ինչի եք ստեղ կանգնել, ասում եմ, բա ուր կանգնեմ, հերթն եկել է, եկել են, կանգնել են։ Հետո գնաց տամոժնիկների սենյակը, այնտեղ մի 2 րոպե հետո ծիծաղալով էլավ, պարզվում է, ինքը ուրեմն էս մեր հայկական համարները չի տեսել ոչ մի անգամ, դե բնականաբար ընդեղով չգիտեմ հայկական համար անցել է թե չէ։ Ուրեմն էս մեր մեքենայի համարների էս AM-ը որ կա, այսա, ինքը չգիտեմ ինչու կարդացել էր որպես Ամստերդամ, դե այնտեղ Եվրոպայի մեքենաները անցնում են ուրիշ կարիդորով, հա, չնայած Ամստերդամ տենց հասկացություն չկա Եվրոպայի մեքենաները, Նիդերլանդներ պետք է գրացել, լի էն էլ։ Դե ինչ եմ ուզում ասել, որ այսպիսի թեկուզ կուրիոս սիտուացիաներով մենք նպաստում ենք մեր հայատարած, հայաճանաչ գործին։ Հայմա պագրանիշնիկը արդեն կիմանա, որ AM-ը դա Հայաստանի աբրևիատուրան է, տարբերանշանը։ Երկրորդը մի քիչ ավելի մանրամասն կուզենամ խոսել պրոբլեմի հետ կապված, Լեհաստանի սահմանը անցնելուց մի թեթև խնդիր առաջացավ, ուրեմն ապահովագրության հետ կապված։ Դե հիմա ապահովագրությունը ո՞նց է, մտար Վրաստան, գնում ես ապահովագրությունը անում ես, մտար Ռուսաստան, ընդեղ են սահմանակետում կան այդ բուտկաները, նույնն էլ Բելառուսյանը։ Ստեղ Եվրոպայում մի քիչ տենց չի, սահմանից հետո այդ ապահովագրական ընկերություններ չկան, իսկ այ ապահովագրական ընկերությունը կոչվում է ընկեր այդ համակարգը, ավելի ճիշտ կոչվում է զիլոնե կարտա, գրին կարտա։ Էությունը որն է դրա, որ այդ մի երկրում արած ապահովագրությունը ազդում է մի քանի երկրների վրա, որոնք մտնում են այդ համակարգի մեջ։ Այդ համակարգի մեջ մտնում է ամբողջ Շենգենը, մտնում է Թուրքիան եւ նույնիսկ Ադրբեջանը, բայց Հայաստանը չկա այդ համակարգում։ Հիմա մենք մեր Հայաստանում չեն կարող նախորոգ եվրոպական ապահովագրություն անել եւ գալ։ Մնում է միայն անել այն ընկերություններով, որոնք գտնվում են Եվրոպայում, քանի որ Ռուսաստանի եւ բանի Բելառուսիայի ընկերությունները մեր հայկական մեքենաները գրին կարտա չեն անում, իրանց երկրի համար անում են, որ անցնես իրանց երկիրը, բայց գրին կարտը ուրեմն մեր ավտոների համար չեն անում։ Դե մենք էլ օնլայն ենք միշտ անում այս ապահովագրությունը, ըստ էի ընկերություններից մեկի հետ կապնվել ենք, անում ենք օնլայն, ինքը պատասխան ուղարկումա գալիս ենք։ Հիմա ես անգամ մտնելուց այդ Լեհաստանի պագրանիշնիկը ասում է, ուրա ձեր զիլոնե կարտան, ասում եմ, դե օնլայն էս արած, ասում է, չի, ասում է, պետքա ձեր ձեռքում լինի այդ թուղթը։ Ես ասում եմ, ձեռքում ո՞նց է լինի, հեսա հեռախոսի մեջ, ասում եմ, կարող է ֆալշ է, ես ինչ իմանամ, ասում եմ, մի քիչ քյալա տվեցի հետը, հա, տեսա, որ չի ստացվում ոչ մի ձև, ասի, դե եթե ֆալշ է, այդ ապահովագրության կտրոնի վրա կոդ կա, դու խփի քո համակարգում, ես գրանցված ա թե չէ, բայց ես չունեմ այդ համակարգը, բան, ասի, դե քո խնդիրն ա, դու չունես 21-րդ դարն ա, ինչ նշանակում թուղթը պետք է անպայման ձեռք լինի։ Հետո մեր երկու հարցը տվեց, բայց ինչի էս ընդեղից արե, բա ինչի ռուսները չեն անում, բացատրեց, որ Հայաստանը չի մտնում, ոչ չեմ սենց, ինչ որ այմ իշկյալը տվի հետը հայերը, էլ գլուխ չդրեց հետը, ասեց լավ անցեք, մենք բարեհաջող եկանք հասանք հիմա Բելաստոկ։ Մի քիչ այսօրվա պլանների մասին, դե այսօրվա պլաններում մի քիչ դուրս կգանք, ես Բելաստոկը կպտտվենք, հետո դուրս կգանք դեպի Լիտվա, Վիլնյուս, այնտեղից կլինենք կապի մեջ, տեսնենք Եվրոպան էլ ինչ սյուրպրիզներ է մեզ մատուցում, դե հետաքրքիր պահեր էլ նաև նույնպես ինչ-ինչ է մատուցում։ Առայժմ, Ժորժ ջան, ի՞նչ կապ։